Բարև ձեզ, ես Իզաբելլան եմ, սովորում եմ 2-1 դասարանում։ Այսօր ես կպատմեմ իմ ճամփորդության մասին։ Մենք առավոտյան գնացինք ընդհանուր պարապմունքի, հետո մենք հետ եկանք դասարան, մեր պայուսակները վերցրեցինք ու նստեցինք երթուղին։ Ճանապարհը շատ երկար էր, բայց մենք դիմացինք։ Հենց հասանք տեղը, իջանք ու մեր թուշիկներին նկարեցինք Հայաստանի դրոշակները։ Ո՞ր գույներից է կազմված։ Կարմիր, կապույտ, ծիրանագույն։ Հետո մենք բարձրացանք սարը և հայտնվեցինք Մաշտոցներ եկեղեցում։ Մաշտոցներ եկեղեցու կողքը կաց սուրբ ջուր, ով ուզում էր իր ջուրը դատարկում էր ու լցնում էր սուրբ ջուրը, այդ սուրբ ջուրը ընեն սարն էր, ոնց որ թե սարուց եմ լցնում բերանս։ Հետո մենք գնացինք երգելու, երգել ենք կաքավիկը, արևը ու երգել ենք Փիսյոն ու Մեղու։ Արտասան էլ եք, հա, Փիսյոն ու Մեղու։ Հետո արդեն մենք շարժվում ենք, երթուհայնով գնացինք Սևանա լիճ, այնտեղ կա կարուսելներ, մենք խաղացինք մինչև այդ ճոճորաններ, հետո մենք խաղացինք մինչև այդ, հետո թրջեցիք ձեր ոտքերը, հետո մեր դասատուն ուսուցչուհուն ասեց, կարակ բոթասները հանեք, մտնենք ջուրը։ Մենք հանեցինք, մտանք, ոնդեղ տեսանք ջրի մեջ կրյապ, հետո մի քիչ խաղացինք ու գնացինք բան երթուհայնով տուն, հետո ես այդ սուրբ ջուրը բերեցի տուն ու տվեցի, որ մաման խմի, պապան ու իմ աղբերը ու իմ տատիկը։ Հավանեցիր ճամփորդությունը։ Այո, stay tuned.